ես ռիսկի մարդ եմ ինքս, չեմ պատկերացնում այդպես բիզնես, որ ինչ-որ դժվարություն չլինի, ուղղակի պետք է արդարել, պետք է չհուսահատվել, սենց հետ եմ գնում, ոնց որ տեսնում եմ ինչի մեջով ենք անցել, շատ հանգիստ կարել էր հուսահատվել, հա, ասենք շուտ հուսահատվել ու հրաժարվել ես գործից, բայց մենք չարեցինք է։ Երբ որ ես այս տարածքը տեսա, ինքը շատ վատ վիճակում էր, այս շենքերը որ կան, իրանք սովետական միության ժամանակաշրջանի ժառանգությունն է, ոնց որ մնացել է։ Փորձեցինք իրենց վերականգնել, հա։ Երբ որ ես իրան սեփականացնում էի, իմ ընկերներս ասում էին՝ «Իմաստը որն է, որտեղ ինքը շատ վատ վիճակի մեջ էր»։ Կինս ինձ ուշ տվեց, որ մենք փորձենք, ես ասում էի՝ «Չենք կարա», ասում էր՝ «Կարանք»։ Ու մենք փորձեցինք, ոնց որ թե ստացվեց մեզ մոտ 4-5 համարից ենք սկսել, ինքներս մեր ձեռքով ենք վերանորոգում այդ համարները։ Առաջի հյուրերը եղել են 6-7 հոգի, 8 խարույկ արեցինք։ Իդեպ ասեմ, այդ խարույկի տրադիցիան մեր մոտ մնաց 2004 թվականից մինչև այսօր։ Անմիջապես մենք ենք իրենց մատուցել, այն ժամանակ փորձնել էր քիչ, բայց արդեն տեսնում եք, որ ահագին սենյակներ են մեզ մոտ ավելացել կոտեջային տեսքով։ 2019 թվականին մոտ արդեն կոնկրետ չասեմ, մոտ 4000 հյուրի արդեն հասել ենք։ Շատ դժվարություն կար ու դա տևելա 1-2-3 տարի, պարզ ասեմ, եթե ոչ ավելի։ Չենք հուսահատվել, եղել են պայել, որ վերջ, էլ չենք անում, էլ չի լինի, չի ստացվի, սարերում եկել ենք, ինչ ենք անում ես անտառներում, չի ստացվում մեզ մոտ, բայց մինչև վերջ ես կնոջս կինսին սենց հույս տալով, ուշ տալով փորձեցինք այդ ամեն ինչն անենք։ Եվ այդ ժամանակ մեզ միացավ Ավետիկ Աֆրիկյան, իմ ընկերս, որը տուրիզմի ոլորտում բավականին մեծ փորձ ունի, եւ այդ փորձը բավականին մեծ արդյունքների բերեց։ Պետքա ճիշտ սպասարկում, լավ վերաբերմունք, մաքրություն, սնունդի որակ, դե բնությունը արդեն իր որակը տվել է, տեսնում եք ինչ հրաշք բնություն է մեզ մոտ։ Մեր գաղտնիքը կարելի ասել սա է, թեժ լեռի բնությունը, սասնովի բորը։ Երբ որ զգացինք, որ մեր մոտ ստացվում է, մենք պետք է գնայինք առաջ, բայց առաջ գնալու համար ճիշտ ասած ֆինանսներ էր պահանջվում։ Փորձեցինք արդեն հասկանալ, որտեղ կարող ենք ընկեր ճարել, որ մեզ կարանա ֆինանսով օգնել։ Մենք այդ ժամանակ դիմեցինք Ինեկո բանկին ու արձագանքը ասեմ, որ շատ արագ էր։ Պրոֆեսիոնալներ են այնտեղ աշխատում, շատ ճկուն են, շատ արագ հասկանում են դու ինչ ես ուզում։ Այսինքն, եթե մենք ունենք ինչ-որ ծրագիր, ինչ-որ մի հատ նոր շենք պետք է սարքենք, ինչ-որ նոր կոտեջ պետք է սարքենք, անմիջապես դիմում ենք, շատ արագ է արձագանքը, այսինքն իրանք հասկանում են, որ քեզ այդ ներդրումը պետք է։ Իմ ծրագիրը շատ մեծ է, բայց մեր հյուրերի քանակից, վերաբերմունքից մենք հասկանում ենք, որ արդեն բավականին մեծ գործ արել ենք։ 10 տարի հետո թեժլերը ավելի, իհարկե կուզեմ ծաղկուն ավելի մեծ, ավելի թեժ տեսնենք։